Gigabit. Շնորհակալություն, Փարիզ, թե կարող ես նախագծի մասնակից Գայանե Երկանյանին, Մատադոր Պարային համույթին գեղարվեստական ղեկավար Գևորգ Մարկոսյան, Լինա Լայվ Պարային համույթին գեղարվեստական ղեկավար Լինա Գալստյան եւ խորեոգրաֆ Թենի Մացյան։ Շնորհակալություն բոլորին։ Մաքուր ջուր, գումարած մաքուր օդ, հավասար է մաքուր մարդ, ճիշտ է ասված։ Դե ինչ երեխաներ, դուք կարող եք գնալ։ Շնորհակալություն ձեզ, ծափար ենք երեխաներին։ Դե ինչ, իսկ մենք լսենք ժյուրիի կարծիքները։ Վիսանե Պալյան։ Մի քիչ դժվար հիմա կխոսեմ, որովհետև միայն ներկա գտնվողները կհասկանան ինձ, այս բուրավետ հոտերից թեթև գլխապտույտ է ինձ մոտ։ Համենայն դեպս տղաների համարները գնալով ավելի հերոանում են մրցութային համարների լինելուց, ինձ իմ մոտ այդպիսի տպավորությունը ավելի շատ ինչ-որ շոուի, ինչ-որ շոու համարներ են ինչ-որ ստացվում, գիտեք, ձեզ համեմատել ուրիշների հետ չեմ կարող, վոկալային տվյալների մասին խոսել չեմ կարող, ուղղակի կարող եմ ասել, որ դուք հետաքրքիր մտահղացումը ձեր իրականացրեցիք եւ ոչ մի ավել բան։ Շնորհակալություն։ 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 Գարիկ, այս համարը զգացվեց, որ մտածել էր Գլումովն ու քաղաքապետարանը։ Մաքուր ջուր, մաքուր օդ։ Լավ սոց համար էր, սենց ասեմ։ Մեկ էլ այդ ռիտուալի ընթացքում երևի մի 4 հոգի դալուճում բուժվավ։ Կոնկրետ Ցիբեսկի, որտեղից էիք վերցել։ Մոնգոլիայից։ Երեխաներն են իմ համար անհասկանալի, ճիշտ որ ասեմ։ Երևի չգիտեմ, այդ ինչը ռիտուալի ընթացքում երևի մի երեխան բազմանումա դառնումա շատ բան։ Չեմ այդ միստիկ բան կար, որ ես չհասկացա։ Երաշտականը այս անգամ քիչ էր, ավելի շատ հենց ձեր բիթերի վրա էր դրած, բայց պետք է երաշտություն մի քիչ ավելացրեք, իսկ այդ միստիկայի պահը ինձ թվում է այսա գլումը մեզ կբացատրի որպես մտահղացման հեղինակ։ Այսքան է, ապրեք։ Շնորհակալություն։ Հայրա։ Չգիտեմ, իմ համար կոնկրետ ձեր այդ բեմադրված համարի մեջ շատ-շատ ֆիլոսոֆիա կար եւ միգուցե որոշ բաներ, որը թված մեզ անհասկանալի, հենց այդ ֆիլոսոֆիան դրա մեջ էր եւ դուք հետո մեզ կբացատրեք։ Գարիկին։ Գարիկին կբացատրեք այդ ձեր ֆիլոսոֆիան, բայց ես չէ ուզում դու բացատրես։ Ինչա։ Դու ֆիլոսոֆիան, որ հասկացար, ուզում դու ինձ բացատրես։ Չէ, ես խնդրում եմ։ Ինչ։ Բացատրես ինձ։ Ես հասկացա այդպես, որ այդ բոլոր մանուկները, որ լցվեցին բեմ, դա նշանակում է, որ մենք պետք է մտածենք այդ մանուկների մասին եւ անենք ամեն ինչ, որ այդ մաքուր ջուրը, մաքուր օդը լինի, որ իրենք հետո հետագայում կարողանան լցվեն բեմ։ Դա չէ, կարողանան դառնան շատ լավ մարդ։ Okay. Okay. Որ իրենք կարողանան ունենան մաքուր շորեր։ Հիմա չէ, հիմա ես պրոստը չգիտեմ, դուք երեքով որ ջուրն եք խմել, որ օդն եք շնչել, որովհետև դուք երեքը էլ շատ լավ մաքուր մարդ եք։ Եվ ես ձեզ շատ-շատ սիրում եմ։ Ես ինձ պատկերացրեք երևի ձեր բոլոր համարներից իմ համար դա ամենալավն էր։ Որովհետև ճիշտ ասած ես անգամ լսեցի այսօր շատ վոկալ, որը Բագրատը մեզ ցուցաբերեց այսօր, ցուցադրեց այսօր։ Չգիտեմ, ինձ շատ-շատ դուր եկավ ձեր, ես ձեզ շնորհավորում համ ձեզ, համ Գլումովին, որտեղ կրեատիվը միշտ ապահովված է այսօր առավել եւս, եւ չգիտեմ, այդքան չեմ կարող ասեմ, ես ռուսերեն կասեմ, Բագրատ, եսի бы ты был священником, наверное, людей, которые бы захотелось исповедоваться, было бы сотни, тысячи. Поздравляю. Գոր։ Հիմա ճիշտ եք իմանանք արդեն։ Չէ, ես չեմ ուզում ոչ մեկին ոչ մի բան բացատրեմ, ամեն մարդ թող հասկանային ինչ որ ինքը տեսավ կամ չտեսավ։ Շնորհակալություն եմ հայտնում Մարսոնի աղջիկներին, որ մեր կողքին էին այս համարի ընթացքում։ Շնորհակալություն Թենին, պարուհիներին, բոլոր եւ մեր բալիկներին, որոնք որ մեր ապագան են եւ մենք պարտավոր ենք իրենց թողնել մաքուր օդ եւ մաքուր ջուր։
Եթե երկու բանը չլինի, մենք չենք կարող անունենանք վաղը առողջ սերունդ, որը որ ինչ-որ բաների պտի հասնի։ Ինչ վերաբերվում է տղաներին, որ իրանք կոնկուրսից դուրս կամ լավ է, որ մրցակցություն չկա, որ մենք մրցակցությունից վերենք կամ մրցակցությունից դուրս ենք, դա դուր է գալի։ Մենք չենք եկել մրցելու կամ ապացուցելու, որ մենք վրեժից, Արմինեից, Արտուր Ալեկից, Եվայից, Սրբուից կամ Արծունից լավ ենք երգում, իրանք մեզանց լավ են երգում հաստատ։ Մենք եկել ենք ուրիշ բաներ ապացուցել ու ինձ թվում է, որ դեռ երկար ժամանակ ունենք ու հնարավորություններ ապացուցելու համար։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Գոր, եթե խնդրեի չէիր կանգնի, մի վարկյան, որպեսզի տեսնենք, թե ինչ էր գրված։ Շատ լավ։ Մաքուր ջուր, գումարած մաքուրը։ Ինձ թվում է, որ ոչ մեկ չի կասկածում, չէ՞, որ Գորը մաքուր մարդ է։ Որովհետև խմում է մաքուր ջուր և շնչում է մաքուր օդ։ Լավ, տղաներ, հիմա մի քիչ դուք ասեք ձեր ելույթի մասին, դուր եկավ, թե չէ, երգը, կատարումը, բեմադրությունը, երեխաները, ինչ էիք զգում բեմի վրա։ Էքստազի մեջ էինք։ Չէ, նախ ուզեմ շնորհակալություն հայտնել բոլորին, ով որ աջակցել է մեր համար իրականանալու համար։ Լիլիթ Ռոբերտովնային, որ օգնեց ձայնային մասը, ինչքանով ստացվեց, չգիտեմ, նայեմ եթերային տարբերակով։ Թենիին և երեխաներին, բոլորին մեր ապագային, տենց ասենք, շնորհակալություն։ Ցանկացած անդամին իրանց դիտողությունների, կարծիքների համար շնորհակալ եմ։ Գորին, մտքի համար շատ մերսի, պատերազմի համար շնորհակալություն, երևի թե ոչինչ բաց չթողեցի։ Շատ լավ, դե ինձ սիրելի հեռուստադիտող, եթե ձեզ դուր եկավ Գիգաբիթի կատարումը, ապա համերգից անմիջապես հետո քվեարկեք 01 համարի օգտին, իսկ ես ասեմ, թե ինչպես պետք է քվեարկել։ Հայաստանի Հանրապետության և Արցախի բոլոր բջային օպերատորները կարող են հաղորդագրություն ուղարկել 10:05 կարճամարին, նշելով իրենց նախընտրած մասնակցի համար, ինչպես նաև քաղաքային թվայնացված ցանցի և բիլային բաժանորդների համար գործում է 09000-2000 հեռախոսահամարը։ Քվեարկել կարելի է նաև աշխարհի տարբեր երկրներից։ Մանրամասն ինֆորմացիայի համար այցելեք Շանթ հեռուստաընկերության պաշտոնական կայք էջ։ Դե ինչ, ծափարություններով ճանապարհենք նրանց, շնորհակալություն, կհանդիպենք ձեզ։ Դե ինչ, X-Factor հեռուստաշոուն է Շանթի եթերում, 6-րդ գալա համերգ, և այժմ Գիսանե Պալյանը պետք է ներկայացնի իր մասնակցին։ Բեմ դուրս կգա Վրեժ Կիրակոսյանը։ Իմ հիմնական ոճից ես դուս եկ եմ և ասեցի, որ կլասիկ ոճում օպերայինը թողնելու եմ երգեցողությունը և գնալու եմ դեպի ռոք, դասական ռոք և նաև միջային էի փոփոխվել, նաև փոփոխվել էի երգելու ձևով, այսինքն և վոկալի փոփոխություն էր և տեսքով, իմիջով։ Կարծում եմ ստացվել է, որովհետև պրոյեկտում եմ։ Շնորհակալ եմ ժյուրին իր կարծիքի համար, շնորհակալ եմ դիտողությունների համար, կարծում եմ ստացվել է ինձ մոտ և մի փոքր, այսպես ասեմ, հավաքել եմ ուժ ինձ մեջ և ուզում եմ էլի շարունակեմ ու ինչ ոճերում, որ կզգանք, որ համահունչ կլինի իսկապես իմ կերպարին, ես էլի նորից կփորձեմ հանդիսատեսին այդ կերպով ներկայանալու, բայց անմնացորդ էլի նվիրված լինելով իմ դասական ժանրին, որին շատ-շատ սիրում եմ ու առանց այդ ժանրի չեմ կարող ես իսկապես երաժշտությունը պատկերացնել ինձ համար։ Քվեարկության արդյունքների հետ կապված ուզում եմ խոսեմ։ Եվս մեկ անգամ Արտուր Ալեկը վտանգավոր գոտում էր, իսկ իր հետ հաջորդը Նելին էր։ Նելին ուզում եմ ասեմ, որ շատ-շատ եմ սիրում իրեն, ու շատ սիրում էի պրոյեկտում, ինքը շատ լավն է, ու ես չէի ուզում նա, որ ինքը դուրս գար պրոյեկտից, իսկապես չէի ուզենա, ու ինձ համար մի փոքր տխուր է լինելու առանց իրա հետագա այստեղ լինելը, բայց իրան ուզում եմ ասեմ, որ ինքը թող պինդ մնա և շարունակի երգել, նաև իրեն հաջողություն եմ ցանկանում բժշկության մեջ, քանի որ ինքը լավ բժշկուի կարծում եմ կդառնա, ու ընդհանուր առմամբ հետևյալը կասեմ, որ ինքը շատ հրաշալի էր բոլոր ոճերի մեջ, չնայած այդ բոլորը իր շնորհիվ Գարիկի աշխատանքի էր, պետք է նշեմ։ Եվ իսկապես ինքը տարբեր ոճերում ներկայացավ, տարբեր երգերով և
լավ տպավորություն է թողնել ինձ վրա։ Ես փորձում եմ այնպիսի գործեր ընտրել, որոնք թող մի քիչ ամպագորգոր չեն, որոնք մի փոքր բարդ են իրենց ձևի մեջ եւ ծանոթ են հանդիսատեսի քինքին լսողությանը։ Հա, եւ այդ գործը, որը ընտրել ենք, Կիսանեն է ինձ առաջարկել, իհարկե ադաջո գործն է եւ դանդաղ, այսինքն եթե թարթմանում ես, ես իսկապես համարում եմ գլուխգործած այդ գործը եւ մեծ պատասխանատվություն եմ զգում դա կատարելու համար։ Պատկերացրել ենք ստանալ երևի այտենց պալատական ինչ-որ իրավիճակ, երևի 17-րդ դար, չգիտեմ։ Բեմադրության ընթացքում ունենալու ենք մարդ արձաններ, որոնք որ վրեժի երկից ոգեշնչված կկենթանանան։ Որքանով էլի կհաջողվի ինձ եւս մեկ անգամ ներկայանալ մի հետաքրքիր ու ունիկալ երկով ու ոճով, որը ստեղծելու ենք իմիջալոց, էլի նորից հետաքրքիր ոճ ենք որոշել ստեղծենք, դա արդեն համերգից հետո կասվի։ Վրեժ Կիրակոսյան։ Se di non è vero.